Լավ ճանապարհ, հարմարավետ երթևեկելի միջավայր, զգոն և կարգապահվարորդ Սարքին ավտոմեքենա։ Սրանք անվտանգ երթևեկության հիմնական երաշխիքներից են։ Երթևեկելի միջավայրն, ինչպես ճիշտ տեղում դրված և անհրաժեշտ քանակի ճանապարհային նշաններն են, այնպես էլ ճանապարհները եզերող մետաղական արգելափակոցները, ազդանշանային սյուներն ու գծանշումները։ Երթևեկության ինտենսիվության մեծացման հետ փոխվում են նաև ճանապարհների կահավորվածության չափանիշները։ Բնականաբար մեծ ուշադրություն է դարձվում կահավորման էլեմենտներին, աշխատում ենք եղածսուղ գումարների աշխին նաև ավելացնել պակաստող ճանապարհային նշանները։ Ճանապարհների շահագործման ընթացքում անընդհատ դիտարկվում և հայտնաբերվում են այն հատվածները, որտեղ հավելյալ նշանների կամ արգելափակոցների կարիք կա։ Ամենաթարմ օրինակը M2 ճանապարհի Սարավան-Զանգեր հատվածն է, որտեղ հաճախակի էին վթարներ արձանագրվում։ Հետագա պատահարները կանխելու նպատակով վերջերս այստեղ տեղադրվեց 30 գծամետր մետաղական արգելափակոց, ավելի ապահով դարձնելով երթևեկը։ Չնայած վերջին տարիների ընթացքում արվող շարունակական համալրումներին, հանրապետության միջպետական, հանրապետական և միջհամայնքային նշանակության ճանապարհներին այս առումով դեռ շատ անելիքներ կան։ Մեր համեստ հաշվարկներով, որպեսզի մեզ բավարարի եղած վիճակը, մոտարապես միջպետական ճանապարհներին պակասում է մոտարապես 3000 նշան, հանրապետական ճանապարհներին մոտարապես 2500 նշան։ Եթե ինչ-որ ծրագրով այդ նշանները տեղադրենք, մոտարապես 5500, անվտանգ երթևեկությունն ավելի բարձր աշխատանքի բարձրացնենք։ Ճանապարհաշինական ընկերությունների ներկայացուցիչները հավաստում են, որ չնայած սուղ միջոցներին կարողանում են ապահովել ճանապարհների կահավորվածությունը և անվտանգ երթևեկ ապահովել։ Բայց պատմությունն այսքանով չի ավարտվում։ Բանն այն է, որ դեռ խորհրդային ժամանակների ժողովրդի շրջանում պահպանված սովորությամբ մարդիկ պոկում տանում են ճանապարհային նշանները, մետաղական արգելափակոցներն ու անգամ սյուների անդրադարձիչ լույսերը։ Բոլորովին վերջերս հիմնանորոգված Երևան-Սևան Մայրուղու 56-րդ կիլոմետրն է։ Ճանապարհը սպասարկող ծովագյուղ ճանշին ընկերության ղեկավարը չստացված գողության հերթական դեպքն է արձանագրում։ Արգելափակոցից քանդել հանել են մի հատված և թաքցրել մոտակա կրպակի հետևում, գուցե հետո տանելու նպատակով։ Բերում են գողացված դեպքեր արգելափակոցների, ճանապարհային նշանների գողացման դեպքեր։ Մեր ուժերի հնարավորության սահմանում մենք վերականգնել ենք։ Մարդիկ նշանների համար ամենատարբեր գործածություններ են գտնում։ Արագության սահմանափակման նշանները թոնրի կափարիչներ են ծառայում, արգելափակոցները մետաղի ընդունման կետեր են տանում։ Նշանները, ասենք, ալյումինից են, երևի ինչ-որ արժեք ունեն։ Ծուն են մաքրում իրենց հայատներում դրանով։ Նորիկ Սիմոնյանը նշում է, որ գողությունները Մայրուղում հազվադեպ են, ավելի հաճախ գյուղական տարածքներում են լինում, երբեմն էլ մարդիկ ճանապարհային նշանները տանում են, այսպես ասած, ոչ միտումնավոր։ Բարձրացխոտի մեքենաներն ասնելուց ճանապարհի նեղ լինելու պատճառով խփում քցում են, դե կողքի հարևանն էլ երևի կամ ժողովուրդը վերցնում տանում են օգտագործելու համար։ Հիմնականում 1-2 նշանի գողության դեպքում ոստիկանություն չեն դիմում։ Գործը դրան է հասնում միայն, երբ ֆինանսական լուրջ վնասներ են կրում։ Եթե այդ մետաղի կտորն իրենց բակում չնչին կենցաղային խնդիր է լուծում, ապա ճանապարհին իր տեղում մնալով կարող է կանխել բազմաթիվ պատահարներ, դրանցից բխող բոլոր հետևանքներով։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության լրատվական ծառայություն։